Marie Recozet, ci pensi? Ես ամ լավ եք, ես Սիրիայի և Իրանին եմ հետևում, շատ մեծ զգոնությամբ, նախապես ներողություն եմ խնդրում, ընդ ձեր համար շատ կարևոր քաղաքական ինտրիգների անցուդարձից ինչ-որ բաներ այսպես կորցրել, փախցրել եմ, ինձ թվում է, որ դուք եք կորցրել, դուք կորցնում եք ամեն անգամ, երբ որ չեք մտածում ձեր շրջապատող աշխարհի մասին, անմիջականորեն շրջապատող աշխարհի մասին. Եվ ինչպես ի սկզբանե այդ կարծիքին էի, քաղաքական դաշտի վերաբերյալ և քաղաքական բանավեճի առհասարակ մշակույթի վերաբերյալ, նույնին էլ մնում եմ, Վիվալդի հետաքրքիր գործերից է, քաղաքականության հետ կապ չունի, շատ գեղեցիկ է. Ուսով սենց ծովային վիճակների մեջ է, որպեսի կարողանամ այդ ամեն ինչից կտրվել. Կան այո մասնագետներ հայկական տիրույթում, տեսնում եմ, ինչ-որ շատ փորձագետներ են հայտնվել թրքական-քրդական հարաբերությունների ԱԿԱԶՎ-ը, հա, ինչ-որ բացի Սերգեյ Շաքարյանցից հայտնվեցին շատ իրանագետներ այսօր, գիտեք ինչ, այդ լավ է, որ կան ինչ-որ մասնագետներ, կրկնում եմ, մասնագիտացումը կամ մասնագետ լինելը պայմանավորված է այնքանով, որքանով տվյալ անձինք համարձակություն ունեն ճիշտ ժամանակին ճիշտ ազդակները հնչեցնելու, որտև մեկ բանը լիքը ինֆորմացիա ստանալ, մեկ ուրիշ բանը կարողանալ դրանց տրամաբանական ինչ-որ շղթան առանց վախենալու ներկայացնել և դա անել քո սեփական անունից, առանց ասելու ես սրա հետ խոսացի, ես նրա հետ խոսացի, որտև ես իր հետ կապի մեջ եմ, այսինքն առանց ուրիշների ռեպուտացիայի մեջ վենամտնելու, կարողանաս դու ինքդ դա ներկայացնես, և երկրորդը ճիշտ փորձագետներ ունենալը հաստատված է հասարակության մեջ այնքանով, որքանով այդ փորձագետներին լսող պետական համակարգ կա, մեր պետական համակարգը այսօր խաթարված է, խափանված է, սահմանադրական կարգի խախտման պայմաններում է ապրում, ինքը ոչ ոքի չի լսում, բնականաբար կանդրադառնամ այդ մի փոքր էպիզոդին, որ բոլորը անդրադարձան այսօր, «Օ, Նիկոլ Փաշինյանը ինչ որ ճիշտ բան ասել Ալիևին, օ մայ գադ, հեսա սկսեմ լացել էլի իսկականից, նախ այդ իր պարտականություններից էր բխում, ի սկզբանե այդպես խոսել, երկրորդ այս առաջին և միակ դեպքն է, որ ինքը ինչ որ մի բան է պատասխանել, ինքը դեռ պետք է գործով ապացուցի, և երրորդ իր վարքագծի օրինաչափություններից մեկն է հանդիսանում, երբ որ գալիս է քաղաքական ակնհայտ նահանջի պահը իր համար, ինքը դառնում է շատ համով փիսիկ, որը սկսում է բանակցել մնացած քաղաքական ուժերի հետ, սկսում է այսպես մռռռ այսենց մոտենալ, որ իրան փաղաքշային, իրան սիրեն, որ տիպա հա, ես քեզնից բացի ուտելիքից ուրիշ բան էլ եմ ուզում, այս կոմենկոմ մի քիչ էլ այսպես, ու օ մայ գադ, ինքը սենց նժդեհա ինչ-որ տենց ցիտում, ինչ-որ նժդեհա պաշպանում, ու մարդիկ չեն հասկանում, նախ եւ առաջ, որ դուք այսքան ժամանակ, այս 20 տարվա ընթացքում ես վստահ եմ, որ այդ շատ շատեր այդ, որ այսօր լսում եք, դուք այդ նույնպիսի զգոնությամբ երբևէ չեք հետևել մնացած նախագահների խոսակցությունները, բանակցությունները, հա, հակառակորդ կողմերի հետ, իրենք հակառակորդ կողմ են, իրենք թշնամի են, օքեյ, Ադրբեջան, Թուրքիա այդ թշնամի է, ՀՀԿ խմբում դուք չեք հետևել, թե ինչ են խոսել Ռոբերտ Քոչարյանը և Սերժ Սարգսյանը, ամբողջ ազգը մինչև այս թյուրիմացության, այս թավիշի իշխանության գալ, այս սորսած ինկերպարների, այս ահաբեկիչների իշխանության գալը, ոչ մեկը չի գիտեր Արցախի հիմնախնդրի լուծման բանակցային պրոցեսների ամբողջ պատմությունը, չէր տիրապետում և ոչ մի կետերի և փաստարկների, չէր տիրապետում այն բանին, թե ապրիլյան պատերազմից հետո ինչ է բխում, և սա իմ գնահատականով պոպուլիստական քայլ է, որովհետև Վիտալի Բալասանյանի հրաշալի հուշք ու հայտարարությունից հետո մարդամեկը մտել էր կատվի մկանցակը, հա, իր ասենց կատուհալով, ու ինքը ուզում էր ինչ-որ տենց in the meantime, հա, այսինքն ինքը միևնույն ժամանակ երկրից գնալուց առաջ քսի ա տվել մի ամբողջ բանակի, ընդ որում իշխանական ապարատի աշխատող լնգուլավազի, որ պետք է օֆիսի ժամին բաբշե Facebook չմտնեն, օրենսդրից գործադիրից, որ առավոտից իրիկուն ամեն ստահակ, ամեն էշի թուլա մտնի ու ինչ-որ սենց Բալասանյանի հասցեին հեշություն դուս տա, ինքը այս արելա նորա գնացել այդտեղ, որտեղ ինքը յանը թե նժդեհացի տեր, իսկ ասում եմ, երեք օրա նույն բանն եմ կրկնում, հուսամ կհասնի, որտեղ ես չեմ ուզում սրան անդրադառնամ, դա էլ հենց կոչվում է ցածր քաղաքական մշակույթի բանավեճի քաղաքական բանավեճի մշակույթի աստիճան, մակարդակ, որովհետև մենք
ամեն այս նոր ստացված տեղեկացվածությունից, վերլուծություններից տնային աշխատանք չենք կատարում։ Մենք ուզում ենք, որ նորից այդ սերիալային է մտածելակերպը, որ հաջորդ օրը այն առաջվա երեքվա սերիայի այն ամենաեսիմիջ պահը մի երկու անգամ է քլնվի, մի երկու անգամ է լասվի։ Ուրեմն այսպես, ամբողջ քաղաքական դիսկուրսը ներքաղաքական դաշտում լծված է այն գործին, որպեսի շեղի գեներալ Բալասանյանի հայտարարության բովանդակությունից։ Այնտեղ ամենակարևորը բովանդակությունն է, որտեղ բովանդակությունում տրված է Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության անվտանգության տեսլականը։ Like it, you don't like it, դու մտածում ես, որ Բալասանյանի մազը մի քիչ ավելի սպիտակ է, քան 10 տարի առաջ, կամ այսպես չպետք է խոսար, այնպես պետք է խոսար, այդ աբսոլյուտն է, ոչ մի կապ չունի։ Կապը նաե, որ ինքը բերում է կոնկրետ փաստարկներ, որ տվյալ վարչապետ է ի սկզբանե բանակցությունների գնալիս երբևէ չի հարգել, չի խոսել ոչ նախագահ Սերժ Սարգսյանի, ոչ նախագահ Ռոբերտ Քոչարյանի հետ բանակցային գործընթացին ծանոթանալու համար, մտել է փակ դռանի, բանակցություն ավարել, ինչ որ Ալիևի հետ դուս եկե թրճած մտքի տեսքով վերանգել, ասել է, որ այդ հանդիպումը կազմակերպումը, որ հասկանա բանակցության պատմությունը, իր կինաչուձախ հայտարարություններ է արել ամբողջ տարին, որ ինքը խաղաղ սերիա, ինքը էսսենց փամփուշների զարդերա սարքելու, ինքը գնալու է սահմանի վրա գուրգուրի ադրբեջանցի մայրեր, իրանց տղան սախորը թռածա բանակից, արցակուրտների մեջ է, սաղը տես ամեն ինչ գիտեք, ոբշեմ։ Հարցը կարևորագույն, որ մնում է, դա այն է, որ գեներալ Բալասանյանի նշած, որ այս պարոնը ստացել է որոշակի փաստաթուղթ, ունեցել է որոշակի բանակցություններ, որի բովանդակության մասին մենք ոչինչ չգիտենք, երբևէ պարոն Փաշինյանը Արցախի Հանրապետության իշխանություններին չի ներկայացրել Արցախի հարցի լուծման իր տեսլականը, որտեւ ասում է, ես ղեկավարում եմ մի քաղաքական ուժ, ներկայացնում եմ մի քաղաքական ուժ, որը իզմ չունի։ Ինքը մի օր սենցա, մի օր նենցա, մի օր այս տրամադրությամբ արտանանում, մի օր այն տրամադրությամբ արտանանում։ Ու ես նույնիսկ չեմ զարմանա, որ այս էս իրավիճակը սենց մի քիչ սենց դիվերսիայոտ է, էլի սենց վդրուկ ընդդեղ Նժդեհին կպավալի է, վդրուկ ընդդեղ Նիկոլ Փաշինյանը պաշտպանում, ապա սենց դոշա տալի։ Ես հիշում եմ իր մակում ողորմություն խնդրելը, ու ես չեմ մոռացել դա, ես դա չեմ մոռացել, որովհետև մակում ինքը ասում է, գիտեք, ասում է, ես ուզում եմ Արցախյան Ղարաբաղի հարցի լուծում այնպես, որ ադրբեջանցի ժողովուրդն էլ գոհ մնա, ու դա կրկնում է երկու անգամ, հետո էլ ասում է, ես ասելիս Հայաստանում քննադատության ենթարկվեցի, հիմա էլ տիպը Ալիևն էլ իրավրից քննադատության թոզը ծրում է, հա։ Այսինքն ինքը հիմա որ սենց խոսած, դուք դրանից Արցախի հիմնահարցի լուծման բանակցային տեսլական բովանդակալից ստացաք, թե չէ։ Այն խնդիրը, որ ներկայացնում է գեներալ Բալասանյան, ներկայացնում են փորձագետներ Արցախի հարցով, իրավաբաններ, քաղաքագետներ, Դավիթ Շահնազարյան, դաշնակցությունը, հանրապետականները, վերջում էլ ես ասեմ, բայց բոլոր մասնագիտացված ամբողջ այսպես ամբիոններից հնչում է, որ ապրիլյան պատերազմից հետո ձեռք բերված բանակցային ցիվիլիզացիոն այս արդյունքները, որոնք մենք ունեինք հանձինը Սանկտ Պետերբուրգի, Վիեննայի եւ Ժնևի համաձայնագրերի, դրանց իրականացման տեսլականը ամբողջովին զախողված է։ Ես մի քանի օր առաջ լայվին կցել էի Դավիթ Շահնազարյանի վերլուծականը, հիասքանչ ձևով բացատրում է, ինչ է նշանակում այդ տեսլականը, որ մինչ օրս իր բոլոր քայլերով եւ հայտարարություններով Նիկոլը անձամբ ամեն ինչ արել է, որպեսզի մենք այդ process-ից ամբողջովին կտրվենք եւ շատ մեծ քայլերով հետ գնանք իր բերանով ասած, իր բարերով ասած 98 թվականից առաջվա ստատուս քվոյի։ Դուք հիմա այս իրա պոպուլիստական, ոնց տուննա պոպուլիստ, ընդեղ էլ հիմա պոպուլիստ sense բաներ արեց, այսինքն միակ տարբերությունը ինքը որս դրսերում խոսելու է, ինքը sense պոպուլիստ բաներ այլի ասելու, որ տանը որտեղ իրան չեն հարգում ուժայինները, հա, որտեղ ինքը ուժայինների հետ վարվելու ձև չգիտի, դրանից առաջ ինքը բիզնեսի հետ վարվելու ձև չգիտեր, դրանից առաջ ինքը դատականի հետ վարվելու ձև չգիտի, ինքը առհասարակ վարվելու ձև չգիտի։ Իրան վստահված օրենսդրի դեպքում հոկտեմբերի իրադարձություններն են ներկայացնեն, որ իրան վստահել էին մյուս քաղաքական ուժերը, ինքը եկավ ու սա խառնեց իրար։ Ում ինչ խոսք է տվել, ոչ մի բան չի իրականացրել, այսինքն ինքը նման նահանջ կատարում է, միայն երբ որ իր քաղաքական դիրքին ինչ որ մի վտանգ կա, ինչ որ մի սպառնալիք կա, այսինքն ինքը չի կարա այդ բանը չասի, ու ինչ որ սպասը շատ էսպես, հա, էլի վդրուկ ընդդեղ Փաշինյանը Նժդեհի կյանքը կենսագրություն, ընդդեղ պապ թակավորը չի գիտի սև ասպիտակա ինչա, ընդդեղ երեք շաբաթ առաջ հոգևորականներին ծնկի է իջացնում, չորսած ԱԲԿ-շների հետ է հանդիպում, մեկ էլ վդրուկ ինքը սկսում է Նժդեհ ցիտել, լավ էլի, ինքը չհանգստացեք։
Իմ համար այ այդ սաղ այդ պոպուլիզմը, այս հայտարարությունները ոչ մի բան են, ու ես ընդհանրապես չեմ հասկանում, հարգելի իմ, չգիտեմ, այսպես սոցցանցային բլոգեր ընկերներ ու չգիտեմ ինչեր, թե դուք ինչի եք ամեն անգամ դիսկուրսը տանում ձեւի վրա, ու ոչ մեկը բովանդակությունը հայլայթ չան։ Մենակ բովանդակություն խոսացեք։ Մենակ բովանդակություն, անընդհատ հիշացրեք, մարդկանց բացատրեք ապրելյան պատերազմի հետևանքով ստացված բանակցային ամբողջ պրոցեսը։ Սիրուն մարդավարի լեզով առած կաստում շլվարի, այնքան կաստում շլվարը հերոստատեսությունից խոսում հերոստատեսային ծրագրերից։ Միևնույնն է, ոչ ոք չի հասկանում։ Դրա համար ընկել եք այդ այդ սայլը, էլի կարապը միանակ հաշում, խեցգետինը միանակ հաշում, այսպես վիճակա ինչ որ, ու ես ընդհանրապես գլուխ չունեմ, թե ով ինչ հայտարություն արեց, այն մեկը ում ճամբարից է, այն մեկը ում ճամբարն է, այն մեկը քանի հոգի է ուզում, որ լայվ մտնի, ես իմ ճիմ հանա, այդ կարևոր չի, ես հիմա ձեզ ներկայացնելու եմ տեսլականը, տարածաշրջանային, ամբողջովին համիտ եմ գեներալ Բալասանյանի հայտարությունների հետ, ես Իրանի հետ կապված Հայաստանի գեոքաղաքական այսպես կարգավիճակին անդրադարձել եմ ի սկզբանե։ Դա եղել է թիվ 1 խնդիրը, որի մասին ես խոսել եմ դեռևս անցյալ տարի, երբ որ սկսել եմ լայվ անել, որտեղ ես դա իմ մասնագիտությունն է։ Էս ունեմ, էս եմ տալիս։ Մնացած քաղաքական ուժերը, չգիտեմ դուք ում ինչ գույնի եք, ում ճամբարն եք, ինչ եք, ձեր ինտրիգները ես ես խնդրում եմ իմ բոքսից հեռու տարեք։ Ինձ ընդհանրապես հետաքրքիր չի, թե ձեր կումիրնովա, թե դուք այդ կումիրի մասին ինչ եք մտածում, I don't care, okay? Այն պետությունը, այ այն տեսլականը, որը ներկայացնում է գեներալ Բալասանյանը, ով որ կարողացավ այն քաղաքական ուժը, որը կարողանա դա վերածել գեոքաղաքական կապիտալի ամբողջ պետության համար, գլխից վրա տեղ ունի։ Մինչև այդ ես ոչ մեկի, ոչ մի բան, ոչ պարտքեմ, ոչ ուզում եմ, ոչ ինձ հետաքրքիրը, ոչ էլ հետաքրքիրը, որովհետև այնքան ինտրիգա, որ մարդիկ արդեն զզվում են այս տարած, կներեք էլի, որ ցնցեմ խոսում, աբսոլյուտ փոխադարձ վստահության մահը հայկական սոցցանցերում, ապսա, որ ոչ մեկի ոչ մի բանի չես կարող վստահես կամ հավատաս, ոչ մեկի, որովհետև այ այն ամեն ինչը, ինչ որ պետքա քո ուժայինը անի, այն որ քո ազգային անվտանգությունը, քո ՊՆ-ն, հա, իրաց դիրքում պետքա լինեն այս գեոքաղաքական մնացած խնդիրները, բանակին ոչ մեկ չկպնի, ես իմիս չկպնի, ատեղ է երևում, որ սաղ թուլացելը ու ինչքան սենց անպրոֆեսիոնալ դիլետանտ, ինչ ասես չկա, սաղ աչուկ հավաքելով են զբաղված։ Ումա պետք այսքան հատ կուսակցություններ, այսքան քպշնիկներ, այսքան եսիմինչեր, միտքի ազգին, այսքան պարլամենտի անդամ, այսքան կառավարության անդամ, այսքան կարծիք, ումա պետք, ոչ մեկի պետք չի այս ամեն ինչը։ Ու այս բիրիկնոցը նրանից է, որ այդ ամեն մեկի մեջ էլ իր էգոն, այտենց բիրիկնոտը այտենց էգոյա, էլի ոչ մեկ այնտեղ չի փոքրանում, այնտեղ այտենց մեծ մասշտաբները, ամբիցիաները մեծ բան, էլի այնտեղ ամբողջ Պարսկաստանն է, իր ասած բաբաթին Պարսկաստան հալով ինչ նուրբ, ինչ շտկված հայտարարություններ են, որ այտենց տարիներով այսպես հետևում ես, ոչ մի հակասություն չկա, հիմիկ մարդիկ ստրատեգիան իրականացնում, որ իրենք որոշել են 2006 թվականին, 2006 թվականից բերել հասցրել են մինչև 2019 թվական, գլուխները կախ հանգիստ, այտենց բան կա Հայաստանում, եղել է Սերժ Սարգսյանի օրոքը, եղել իր արտաքին քաղաքականությունը վարած, ոչ մեկը խաբար չի եղել, ինքը որտե՞ս պորտատեղադրություն արեց ադրբեջանցիներին ու թուրքերին, ո՞վ է ձեզնից խաբար, Քոչարյանի հայտարարությունները, Քոչարյանի ելույթները մակում, ով է ձեզնից խաբար, այդ մարդը պետք է բանդ գներ, որ դուք նոր նայեք ինչը ասել, ինչ որ լակոտուհի մեդան ընկած, ինչ որ ստորագրությունը հավաքում, որ Բալասանյանը գնա կալանավոր, դե ձունգա ձեր գլխներին, անը դրել եք դեմոկրատիա, ինչ որ մի հատ աշկարի քյորփա հարի վլակոտա, դուք էլ անունը ռեկլամ եք անում, ձեզ պետք է, տենումը չկա, ոնց այդ գլխի վերևն է տենց խենթանոցից փախած, տենց է դրա ներքևինները, բովանդակություն ոչ ոք չի քննարկում, ամբողջ ազգը պետք է քննարկի, որոնք են Արցախի եւ Իրանի միջև սահմանակից տարածքները, որոնք ունեն առաջնային գեոքաղաքական նշանակություն բոլոր գլխավոր կարևոր խաղացողների համար, ինչի հիման վրա այդ խաղացողները հայտարարում են ալամ աշխարհին իրենց ամբողջ թինկթանքերից, իրենց ամբողջ հետազոտական հիմնարկներից, որ ահա դրանով է պայմանավորված Արցախյան հիմնախնդրի միջազգային բնույթը, ու քանի որ միջազգայինը, մենք բոլորս միջամտելու իրավունք ունենք, մենք բոլորս սա պետք է քննարկելուց լինենք, չէ, մենք ընկել ենք ինչ որ ԱԱՑ-ն բանա քննարկում է Բալասանյանի հայտարարությունը, եսիմինչ, դուք պետքա քննարկեք Ադրբեջանը ինչ տակտիկա է վարում, որ այդ շրջանները Իրանով անի օգտվելով առիթից, որտեղ ընդեղ Քրդաստանա ձեռից գնում են, որ ուզում էին այդ ձեր նման տենց գնանք Նախիջևանով, մտնենք Վան, բան ընդեղ Պենտագոնի անդոն, ընդեղ հեսա գլենդելից մի հատ community-ա գալու, ձեզ ուղի գծով մտցնի Վանեսյանեյան, հա, ատենց ունեն իրան 27
քրդական ցեղեր, այսօր սահմանից, Թուրքիայի հետ սահմանից 20 կիլոմետր նահանջի են դիմել։ Թուրքիայի խնդրած տարածքը, որ ամերիկան համաձայն է եղել տալու միանձնյա վերահսկողության 14 կիլոմետր է եղել, ինքը ասել է 30-ն եմ ուզում, իրականում 40-ն է ուզում, կստացի 40.2, հա, բայց ասում է, ես 30-ն եմ ուզում, հիմա 30, որ պետք է առանց իրա, այսպես իրան տալու, ոչ մեկ իրան չի տում, ինքը պրոստը վերցնում է, 26 այսենց ռազդրաբլեոնն է, այսենց 26 քրդական ցեղեր, ամեն մեկը այտենց, այտենց մի հատ այտենց աշկարիկ են, մեկ են մի գեներալ ինչի սիրում են, մեկ են ինչի սիրում են, մեկ էս մեկ ինչի սիրում, այտենց էշեշ օգտագործվեցին, էշեշ օգտագործվեցին Ամերիկայի ձեռը, այսօր 20 կիլոմետր նահանջել են ու ոչ մի բան իրանք չեն կարա պաշտպանեն, որտեվ սահքյան պրոստը խրամատներ էին փորում, պրոստը խրամատներ էին փորում, ոչ մի բան իրանց ոչ մեկ չի տվել, իրանց օգտագործել են, որ Բաշար Ալ-Ասադը գնա, դրա համար է մենակ օգտագործվել, դուք պետք է իմանաք, եւ որ դուք փոքր երկիր եք, ում դեմ են ուզում քեզ օգտագործեն, դու մի հատ այտենց մի տենց բիրիկնոց էգոյով հելեք ընկեք մեյդաններ, ինչ որ այտենց բլոգերներով, քաղաքական գործիչիկներով ու չգիտեմ ինչերով, տիպը դուք հեսա, ինչ որ մեկին դեղ դայաղը բռնած բան, դեղ շտապ օգնություն է այդ ինչ որ մեկը, մեծ ֆիգուրա է, կարող է իշխանության գա, այտենց իր հետևից, այտենց տրասի վրա, որ մարդը գիծա բացում բան, դուք էլ այտենց հետևից, այտենց երթևեկության կանոնները խախտելով վենայիք մտնում, որ ինչա իշխանության գա, ոչ մեկը էս ամեն ինչի խորությունը չի մտածում, առավելևս ոչ մեկը չի մտածել, այս չկա փորձագետներ, այսօր կարդացի, ասենց հայկական մամուլը լցված էր քրդական, իրանական թրքագետներով ու եսի մինչերով, որտեղ էի կարա, ի՞նչ արժի ձեր փորձագիտությունը, այդ ինչ չի ասում, որ ես եմ ասա, ասել եմ քրդերի հարցն է, այս 400-ը չի ուզում առնի, օգտագործում ամերիկացու դեմ, որ այ այդ գոտին իրանով անի, մի քանի հոգիները կոպիա են արել, բայց առանց հասկանալու ցավոք սրտի, այդ է եղել, դա նշանակում է, որ ճիշտ հայ փորձագետը հասկանալով, որ այդ տարածաշրջանում բնակվում են Ղամիշլիում ապրող հայերի թիվը 10,000 չի, դες թվեր մի կրակեք 5,000-ը, էլ ինչ ասես չկարտացի, 10,000-ից 50,000, ամբողջ ընդհանուր բնակչությունը այդ գոտում 450,000-ը, Թուրքիան ասում է, ես մտնում եմ այդտեղ մաքրեմ, որովհետև ես ուզում եմ իմ երկրում ապրող 3.5 միլիոն սիրացի փախստականներից 1 միլիոնի բերեմ այնտեղ ապրեցնեմ, բայց այդ 1 միլիոն սիրացի փախստականները սուննիտները, իրանք այդտեղից չեն բնիկ, իրանք Սիրիայի այլ շրջաններից են ու իրանք պատերազմից են փախել, այսինքն այն ծառայող տղամարդիկ դասալիքները թռած են եկել, իրանց պետք չի գնան ասադի իշխանության տակ ապրեն, իրանց պետք է այդ թուրքական այդ օթևանը, ու նաև այնտեղ են մնալու իգիլական բոլոր թուրքմեն ցեղերը, ում Թուրքիան բերել է ու ասում է իմ թուրքական դիասպորան է, ես իրանց պետք է տեր կանգնեմ, դրանց թվում նաև ադրբեջանցիներ, այսինքն էդի քանի պաշտա փորձագետ այս բաները չգիտեր, կամ որ գիտեք ինչ արժի, ոչ նախագահն է ձեզ լսում, ոչ վարչապետն է ձեզ լսում, ածն չգիտեմ ինչով ազբաղված, պնայում մարդիկ վախում են ինչ-որ մի բան անեն, որովհետև դեմները գիտեք ով անստած, կասի արգելափակում ենք էս ինչի մուտքն ու ելքը, ես ահաբեկիչների հետ եմ հանդիպում, որոնց համար օքեյ է ՊՊՑ գունդ գրավել, բա որ այդ ահաբեկիչն էլ վաղ հելա պաշտպանության նախարարության մի հատ ինչ-որ գունդ գրավեց, ի՞նչ զրթուզի բիլեք ուտելու, ու մեկ է սենց կուլտուր մուլտուրի մեջ պետք է մտած, ձեզ ինտերվյուներ տանք, ինչ-որ շատ քաղաքակիրթ խոսանք, որ դուք է տենց իրիկունը ճաշի ժամի, որ մեր լայվերը նայեք կամ ինչ-որ այդ հաղորդումը նայեք, հանկարծ ձեր ներվերը իրար չգա, բայց այտենց են չէ հող կորցնում, որտեղ ձեր ներվերը իրար չի գալի, ձեզ թվում է պետք է նստեք ինչ-որ տենց հանգիստ էս կոմենկոմ, այնտեղ հայ ամերնում, հայեր, արամեացիներ, եզդիներ, խալդեացիներ անգամ կան, Շուշան ջան, անգամ խալդեացիներ, ընդ որում քրդերը այս արանքում, որի փրթե իրանք պետք է հենա հենա անկախ պետություն դառնան 2011-ից մինչև հիմա, եզդի են սպանել, Թուրքից ոչ պակաս, Իգիլից ոչ պակաս եզդի են սպանել, իրանք իրանց հարցերն են լուծել ու հայ էլ կսպանեն, իրանք եթե ավտոնոմիա ստանային, եթե իրանք դառնան պետություն, իրանք էլ են մաքրելու, մենք ցորը ձեր քրդերի վրա ձեր արած լացուկոսն չեմ հասկանում, ընդհանրապես այդ նշանակում ազգային անվտանգություն, ազգային գաղափարախոսական տեսլական չի դրել, պաշտպանության նախարարության համար դա ստրատեգիայի չի վերածվել, այդ ստրատեգիան չի իրականացնում ներկայիս վարչապետը ու բան, այնտեղ հավայ հավայ սա խոսում են, ամեն մեկ իր տոշկում բերեն գած, ինչ որպես մխիթարնել ասենք այնտեղ անմխիթար իր հալի, պետք է պարլամենտից ասի 16 ընտանիքներ պետք է փրկենք իրենց, 16 չի ցավը տանեմ, 16 հայ ընտանիքը փախել են այն շրջաններից, Ղամիշլին եկա բաբատին տեղը, օքեյ, այ մի քանի շրջան են խփում, որտեղ ասենք իրանց սահմանին ամենամոտը, ընդեղից հանել են, տարել են Հալեպ մի մասը, մի մասը բերել են Ղամիշլիի այլ շրջաններ, բայց հիմա Ղամիշլին այս պահին, այս ժամերի ռմբակոծության տակ է, մենք որպես հայեր մինչև հիմա
Պետքա իրանց ընդեղից փրկած ազատած լինեինք, այն որ ասած մի տարի որ իմ նման մարդ որ դուրս է գալիս խոսում է, ձեր հետ այդքան չունենալով հանդերձ, այդ նշանակում է որ emergency է, եթե այս մարդը 20 տարի չի խոսած է հիմա խոսում, այդ նշանակում է ինչ որ մի բան կա, կարժի չէ ոչ թե լսել, այլ այդ գործողություններին դիմել, բայց ես հասկանում եմ, sorry, կներեք, ձեր քաղաքական ինտրիգները շատ կարևոր են, աչք հավաքոցին շատ ավելի կարևոր է, կներեք, էլի որտենց ձեզ ընդհատում եմ։ Մարդը ձեր վերցրեք ձեր եսի մինչերը քաշեք ամեն մեկը միանի վրա ու հետո ասեք, օ, ինչպես գործընծուցին Հայաստանը ու չգիտեմ ինչ։ Ու այդքան էլ իրանք փերուշան վիճակի մեջ չեն ընդեղի հայերը, որովհետև իրենք կազմակերպված են, ընդեղ իրենք ունեն զինյալներ, հայ զինյալներ, որոնք պատրաստված են, իրենք չեն կարա թուրքերի դեմ ինչ որ տենց գնան արճակատման, բայց իրանք կարան ապահովության վտանգության միջանցքներ ապահովել, որպեսզի այդ սիրիա հայերը ընդեղից տեղափոխվեն ավելի ապահով վայրեր։ Եվ դա կատարվում է, եւ դա կատարվում է նաեւ Կիլիկիո թեմի առաջնորդարանի համագործակցությամբ տեղի եկեղեցիների հետ, իսկ դա հրաշալի դաս կլիներ մեր Հայաստանի, այսինքն քիչ իմանայք այնտեղ ոնց են համայնք եկեղեցի իրար հետ համագործակցում, ոնց են ապրում առանց իրար միս ուտելու կուսակցություններով, այդ երիտասարդները, որոնք այդ անվտանգությունը ապահովում են օրինակ Ղամիշլիում, իրենք տարբեր կուսակցությունների են պատկանում, տարբեր այսպես մտածելակերպ ունեն, բայց իրանք զինյալներ են, իրանք գործի իրանք հայրենակիցներին պաշտպանելն է, այսքան բան, բայց այդ մարդիկ Լիբանան գնալով իրենք անվտանգության մեջ չեն ապրել, ու այ այս բաները, որ պատմում եմ, այս սցենարը Թուրքիան գրել է նաև Հայաստանի ու Արցախի համար, ես ձեր ակաժների ցավը տանեմ, բամբակները հանեք մեջից, որ հասկանաք ինչ եմ ասում, հասկանաք, որ ինչքան է թավիշը լինի, ինչքան է ես իմ դուխով գլխար քանի հարգանի դրա ծլնեք 10 հատ գլխարկ, հասկանաս, որ թուրքը գալիս է, քեզ չի հարցնում, ցավը տանեմ, ոնց որ քրդերին չի հարցնում, դու այս YPG-ի անդամ ես, թե դու խաղաղ քաղաքացի ես, ընդեղ լիքը կուրդ խաղաղ բնակչություն կա, որը ոչ մեկի հետ ոչ մի բան չունի, ինքը սաղին է խփում, սաղին է տեղահանանում, տանկը քշելուց, վերևից բոմբը քցելուց չի արցնում, դու սև ես թե սպիտակ ես, ասում ես դու թուրք ես, վսյո, թռար ստուց, ոչ թե թռար, սատկար դու, էդ է ասում, այս հայերը հիմա որ դուրս գան, մաքսիմում գնան Հալեպ կամ Դամասկոս, իրանց ինչ որ անվտանգությունը, եթե ինչ որ ազգականներ ունեն, ինչ որ ավելի խաղ են ուզում ապրել, կարող է փորձեն ինչ որ ձևով Հորդանան, ինչ որ ձևով Լիբանան, հասկացեք, որ ինչպես որ ներկայացնում եմ, որ ծրագիրը ոչ թե որ Ամերիկան դուրս եկավ տարածաշրջանից, այլ պատերազմ չի կրվելու, այլ երեք ներկայացրել եմ իր նախընտրական արշավի շահերից, նպատակներից, հանրապետականների չի բխում, որ իրանց այդ ես իմ այսպես բթված էլեկտորատը մտածի, որ սրանք բան են, էլի ամերիկյան զորքը չի հանելու Middle East-ից, ինքը ասում է, չէ, Make America Great Again, չի պետք է Իսրայելը մեզնից շահի, ես կոմես բազարներ ա գնում, ինքը բազարների մասնակից չի ուզում դառնա, ի՞նչ է ինքը անում, դա վերևի շերտն է, իբրև թե ես ասել եմ, ոչ մի զորք ընդեղից չի հանել, ինքը վերաբախշել է մնացած տարածաշրջանով Իրաք, Սաուդական Արաբիա, Բահրեին, Քաթար, օքեյ, հիմա այս Լիբանան, Իրաք դեպքերում նաև այն ինչ որ Եմենում ա տարիներով կատարվում, բայց հիմա Լիբանանում էլ ա կատարվելու, լավ լսեք, որտեղ ընդեղ լիքը հայ է ապրում, Մխիթար, լավ լսի, որ հիմիկվանից Լիբանանը հայերի մասին այսօրվանից մտածես, ոչ թե Նիկոլի հետույքը փրկելու մասին, այլ քո փակված սփյուռքի նախարարության Զարայի մասին չեմ խոսում, որտեղ ինքը տշած կովա, որտեղ իրանք վաբշե չեն մտածում, եւ որ իրա պետությունը հելնում ամբաղ Զամբաղապորինի մտնում ուրիշի երկի ռմբակոծում է հայերին, ինքը չգիտի where his loyalty stands with his nation, the Armenians, the nation of origin or the nation whom he serves. Դե համար պետք չի, որ սպյուրկի հարցերով զբաղվի ուրիշ երկրի քաղաքացի, դե համար պետք է հայը զբաղվի, որտեվ հիմա ընդեղ շիաների և սունիների այսինքն զբաղում են կազմակերպում, շատ հետաքրքիր մի հատ տվիստով, որը կարող է հետո թարգմանի նաև Եվրոպայի Եվրոպական միությունում դա լինի, այս դնջցած այս Եվրոմիությունում էլ կարող է սցենարը խաղացվի, ինչ է կատարվում, այսօր շատ հետաքրքիր, ինձ շնորհակալություն ինձ այդ հետաքրքիր տեղեկությունները տրամադրողին, շատ շնորհակալություն, ինչպես որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ձեռք բերելու համար դիմած Լիբանանը հայեր կան, քանի որ իրանք հայեր են, իրենք ունեն հայկական անձնագրեր նաև, բայց իրենք ունեն Լիբանանի պարլամենտում հրաշալի այսպիսի քաղաքական, գեոքաղաքական ճիշտ դիրք, Թուրքիան արդեն որքան ժամանակ է, որ ներգրավված է պատերազմում Սիրիայում, սկսել է
ոչ միայն շատ սերտորեն համագործակցել եւ ռադիկալացնել Լիբանանի սուննիտական համայնքները, այլ ամբողջական համայնքների սկսել է թուրքական անձնագրեր տալ։ Այսօր, երբ որ թուրքական բանակը Սիրիայի հյուսիսարևելքում ռմբակոծում էր հայերի, քրդերի, եզդիների, արամեացիների, ռադիկալ սուննի հսկայական ամբոխներ, թրքական դրոշներն առած, Աթաթուրքի ու չգիտեմ ինչի շապիկներ հագած, Լիբանանի շատ մեծ քաղաք Տրիպոլիում դուրս են եկել ցույցի, հուհուդմ գորալու, որ հեսա Թուրքիան էս Թուրանը ստեղծելու է, Թուրքիանը իրական աշխարհի լիդերը Middle East-ի, իրանց պետքա այսպես պաշտպանի, իրանց պեչի Հզբոլայի, որտեվ ասեցի, որ Ամերիկան ճնշում է դրել ինչ ձևով մաքսիմալ սանկցիաների ճնշում Լիբանանի վրա, պարակտելով սուննիտական համայնքը շիիտականից, հրամայելով, որպեսի շիիտական կազմակերպությունների հետ որևէ բանկային գործարքներ ամբողջովին արգելվեն։ Այն դեպքում, երբ Լիբանանի տնտեսության 70%-ը դոլարիզացված է, դա նշանակում է, ով որ իրանց այդ գործարք արեց, իրա ձեռքը հող չի ընկնելու։ Ինքը սահմանափակված է լինելու շատ անկայուն լիբանանյան լիրայով։ Ինքը ոչ մի բիզնես չի կարա քայլացնի, այդպես բգներից բռնած է։ Նենց որ ցանկացած ահաբեկի չիկներ ու չգիտեմ այնտեղ Սփյուռքի նախարարություններ ու գրող ու սևցավը, ինչ որ սա շատ Ամերիկայի ճամփեքը բռնած։ Իմացեք, դուք մեր տնտեսությունը դրան չեք ենթարկելու, դրա համար է մեզ պետք ԵԱՏՄ-ն։ ԵԱՏՄ-ն մեզ պետք է, որ ձեր դոլարի տերորից մենք ազատվենք։ Որտեվ չեղած տեղից Լիբանանում ստեղծում են քաղաքացիական պատերազմ, այսինքն Ամերիկայի Միացյալ Նահանգները ինքը անձամբ պատերազմելու փոխարեն, տեսեք ինչ է կատարվում, թողնում է Թուրքիային, Թուրքիան հարձակումը կատարում է, Իսրայելը նույն օրը հայտարարություն է կատարում կանխարգելիչ պատերազմի արդարացման եւ լեգիտիմության վերաբերյալ Նետանյահուի մակարդակով հայտարարությունը արվում է արտահերտ գումարված ազգային անվտանգության խորհրդի նիստում, այսօր երրորդ օրն է, հա, որ պետության ազդակն ենք այսօր լսել, Սաուդական Արաբիան, որի մասին ես խոսել եմ, այս շաբաթ ներկայացրել եմ, թե քանի կետից ինչպեսի ռեկոմենդացիա է տվել ամերիկյան Պենտագոնը չերե Ստրատֆոր, թե Սաուդական Արաբիան ոնց կարա հարձակում կատարի օրինակ իրանական նավթային օբյեկտների վրա, քանի որ երեք Իրանը Թուրքիայի սահմանի վրա կատարեց զորավարժություններ, ինքը ուրեմն հետ մնաց բուն Իրանի տարածքում հարվածացնելուց, բայց այսօր Սաուդական Արաբիան երկու հատ հերթիրով հարվածել է հսկայական իրանական նավթի տանկերի, մեկ առավոտվա ժամը 5-ին, մյուսը առավոտվա ժամը 5:30-ին Իրանի ժամանակով, խփել է Ջեդդայի նավահանգստից 100 կիլոմետրի վրա, ուզեցել է, որ դա պայթի, որ դա լինի մի հատ ցած մեծ բռնկում, որտեղ այնտեղ մի միլիոն բարել նավթա դրած այդ տանկերի վրա, բայց իրանական այդ զինուժը կամ տեղյակ աղել կամ չգիտեմ ինչ, բայց իրան կարողացել են մեկուսացնել այդ զարկից առաջացած հետևանքները եւ միմիայն եղել է նավթի հոսք նավից ընդ որում ժամանակավոր, բայց այս հարվածը եղել է, այսինքն Սաուդական Արաբիան, Իսրայելը եւ Թուրքիան որպես ԱՄՆ-ի արբանյակներ շարունակում են արդեն պատերազմական բնույթի գործողություններ։ Իսրայելը չի կարող ճեղքել Հզբոլայի պատնեշը եւ մտնել Լիբանան։ Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Իսրայելի եւ Թուրքիայի շահերից բխում է, որ Լիբանան, Սիրիա եւ Իրաքում շիիտական ոչ մի ուժ երբեւե չկարողանա դառնալ քաղաքական ուժ։ Թուրքիան ուզում է դառնալ սունիտական աշխարհի առաջնորդ եւ մաքսիմում կիսել այդ դիրքը Սաուդիտների հետ, Սաուդիտները որպես հոգևոր կենտրոն, հա, իսլամի հոգևոր կենտրոն, գաղափարախոսական, մի քիչ նավթ, մի քիչ չգիտեմ ինչ, իսկ այ աշխարհակաղակական գլխավոր խաղացող ուզում է դառնալ Թուրքիան, այն շատ բխում է, որ Իրանին թուլացնեն։ Դրանից է բխում այսօր Իրանի հեղափոխության պատների այդ զորահրամանատարի հայտարարությունը առայն, որ Իրանը հստակ հասկանում է, թե ինչպիսի խաղ է խաղում Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ ամեն ջան գործադրելու է, որպեսզի ոչ միայն իր արբանյակային այս զինուժը, որը փաստացի պատերազմը հերացրել է Իրանի սահմանից դրել է ուրիշտեղ, այլ ինքը ամեն ջան դնելու է, որ այդ սահմանը ավելի հեռանա Իրանից, այսինքն ինքը ավելի այսպես զինուժ ու եսի մինչա տրամադրելու, ինչից բխում է Իսրայելի հայտարարությունը, որ իրենք ցանկանային, իրենք դեմ չեն լինի իրենց կանխարգելի չարվածի դեպքում ուղղակիորեն հասցնել հարված հրթիռային բազաների
Իրանի տարածքում տեղակայված հրթիռային բազաների, ասելով, որ այդ հրթիռները կարող է վաղ մյուսօր ուրիշ տեղ հայտնվեն, ինչքան Հեզբոլան ավելի շատ հրթիռ ունենա, այնքան թուրքական սունիտները Լիբանանում չեն կարա այսպես տրտինք տան, իրանք չեն կարա այնտեղ ոչ մի շարժում, իրանք մանևրելու հնարավորությունը կսահմանափակվի։ Իրաքում արդեն տենց սահմանափակված է, բայց այնտեղ փորձեր կան, այնտեղ փորձում են խեղդել։ Լիբանանի դեպքում բոլորը ականջների տողար եք, որ այդ բոլոր Թուրքիա գորացող արաբական սունիտները կես ժամ անգամ չեն մտածի իրանց հայ հարևանների վրա հարձակվելու դեպքում։ Իրանք ոչի բանի առջև չեն կանգնի, իրանք կլինեն փողով ավելի հարուստ, փողով չգիտեմ ավելի այնտեղ զենքով ամեն ինչով։ Դրա համար իրանք նույնիսկ ցույցերել են անում հակառակ ցույցեր ապրիլի 24-ին, ներկայացնելով թուրքական տեսլականը հայոց ցեղասպանության մասին, բայց քանի որ դուք շատ զբաղված էիք Թավիշով, շատ զբաղված էիք եսիմինչ մերժելով, դուք էս էլ չեք նկատել, դու այդ բոլոր ազդակները չեք նկատում ու բոլորդ գոռում եք, որ իբր թե դուք ուզում եք, որ հայ ժողովուրդը լավ ապրի, Հայաստանը լավ ապրի, բայց Հայաստանը լավ սկսում է ապրել, երբ որ բոլոր հայերն են բոլոր տեղերում լավ ապրում, այդ նշանակում է, որ մենք միասնական ենք, իսկ մենք հիմա միասնականություն աբսոլյուտն չունենք, աբսոլյուտնը մենք չունենք այդ միասնականությունը։ Թուրքիան հստակ տանում է իր պանթուրանական գաղափարախոսությունը, տանում է ոչ թե հավայի դուստալով, հա, ինչ որ մեկ երեսին, ինքը մենակ չի ասում Գերմանիան, ես տշած ունեմ քո կարծիքը, ինքը անում է հստակ գործողություններ այդ ուղությամբ։ Այսօր ես կարդացի մի բավականին թավշա մեկնաբանություն, որովհետև մեկը տենց գրել էր սիրացիների բաների մասին ու գրել էր, որ մարդիկ ասում էին, բայց ինչի ցույցեր չեն կատարվում սրա դեմ ու չգիտեմ ինչ, ես նախ հարցականի տակ եմ դնում ձեր լոգիկան, երբ որ արդեն մարդիկ մահանում են, տեղահանվում են, ու դուք ասում եք, իսկ ինչու Եվրոպայում ցույցեր չեն կատարվում ամերիկյան դեսպանատների դիմաց, իսկ ինչու ցույցերը, այդ ցույցերը 1.5 միլիոնանոց նահատակվող հայ ժողովրդին ժամանակին օգնել են, դուք չեք զգում, որ դուք երբ որ ասում եք ցույցեր, այդ նշանակում է, որ դուք 1.5 տարի առաջ փողոց փակելու փոխարեն այս ամեն ինչը պետք է հասկանալու ցրնայիք ու տենց էշություններով զբաղվելուց չլինեք ու հասկանայք մեր պետությունը ինչպիսի արտաքին քաղաքականության պատնեշ է ստեղծել, ինչ գնով ու ինչ պայմաններում, բայց դե դուք թքած ունեք, որ ձեզ Նիկոլը ասել էր, որ դուք պետք է ատեք այն մարդուն, որին այսօր ինքը ցիտեց, որ Իլհամի հերթական իրայրեսի շպրտած ցեղի տակից կարողանար դուրս գար։ Այդ դրա համար չի կարելի քաղաքականության մասին խոսելիս մտածել ատում եմ, սիրում եմ կատեգորիաներով, որտեղ դուք կորուստ եք տալիս, մեր ամբողջ ազգը կորուստ է տալիս այս սահմանափակ մտածելակերպից ու այս ինտրիգներից ու այս ապուշություններից ընդհանրապես։ Հիմա Թուրքիայում ասում է, ինչ որ մեկն է հեգնանքով պատասխանում, ասում է, դե որովհետև Սորոսը չի թողում, որ ցույցերելն են, կամ այնտեղ Սորոս չկա, որ ցույցերելն են ու եսիմ ինչեր, տիպը դե որ թողեիք, որ Թուրքիայում Սորոսը ցույցեր աներ, հետո Սորոսին անուն է կպցնում Հայաստանում, տիպը ինքն է դեմոկրատ մարդ է, եթե այնտեղ ցույցեր անեն Թուրքիայում իրան չարքել են, հիմա իբր թե քրդերին չեն ջարդի, այդ ձունգար ձեր անմեղ ուղեղներ, բաբշի անմեղ սունակ, սորի, անմեղ սունակ ուղեղների։ Մեր շահերից բխում է, որ Սորոսը ցույցեր անի Թուրքիայում որոշ վերապահումներով, այնքանով, ինչքանով Էրդողանի շահերից էլ է բխում, որ մեր Հայաստանում սորոսական ցույցեր են, հասկանում եք, այսինքն դա գործիքա պատերազմի, այդ ոնց որ ունենաս Իսկանդեր, այդ Իսկանդերը դու պետք է օգտագործես թշնամու տարածքում, ոչ թե քո տարածքում, այսինքն մենք այնտեղ պետք է ունենայինք հայ մեծահարուստներ, հայ կորպորատիվ աշխարհի ներկայացուցիչներ, բանկային համակարգից ցանկալի է կամ ֆարմացևտիկայից, սիրիոս տժացող ձյաձյաներ, այլ ոչ թե ինչ-որ տենց ժամացույց վաճառող շվեյցարացիներ կամ լիբանանցիներ, with all due respect, դուք լավ ձյաձյաներ եք, բայց դուք այդքան մեծ ձյաձեր չեք, այդ ձյաձերին պետք է մտցնես Սորոսի հիմնադրամի հոգաբարձուների խորհուրդ ու այնտեղից նրանց խաղեր տաս, ասենք ավելի շատ փող պետք դնես, քան այնտեղ ներկայացած թուրքական ադրբեջանական բիզնեսները, որպեսզի այդ գործիքը օգտագործվի Թուրքիայում ու Ադրբեջանում, ոչ թե քո երկրում, ցավը տանեմ, դուք էլ ինչքան թավիշ եք ուղեղից, որ դուք մտածում եք, եթե Սորոսը Թուրքիայում լներ ու այնտեղ իբր թե ցույցեր ելնեին, ձեզ թվում էր այնտեղ Սորոսը դեմոկրատիա էր ստեղծելու, լուրջ Գյուլենը, դուք կարծում եք Գյուլենը գալու էր ստեղծել դեմոկրատիա, որ Սորոսին ուզում են մտցնել, որպեսզի գյուլենիզմը գար հաստատվի, ոնց որ մեր մոտ ֆաշիզմն է հաստատվել, դրանց դեմոկրատիա է ստեղծվել, դեմոկրատիայի համար չեն անում, չէ՞, անում են, որ Իրանի վրա հարվածելու դեպքում Թուրքիան իրանց ռուլբուկով խաղար, իրանց խաղի կանոններով խաղար, Էրդողանն ասում է, չի ախպեր, ես այսքան ձեզ ծառայել եմ, այսքան լավություն եմ արել, թողեք ինքը իմ կանոններով եկեք խաղանք, ու վիզ դրանց խաղացնում է,
ձեզ էլ հետ նախաղացնում, այստեղ թավիշը ինքն кайֆ է տալի, Ալիևին էլ է кайֆ տալիս, դու կնայես է կարե, որ մեր թշնամին մեզ նայելով кайֆի դոզա ստանա, իսկ դուք պետք է նենց անեիք, որ ինքը չքնի, հիմա մեկը մտածում է ձեր տեղի իշխանության մասին ու գիշերը չի կարում քնի, ասենք ինչ որ Ալիևը կամ Էրդողանը, ես գիտեմ լիդերներ, որոնց օրոք Ալիևը կոնկրետ չի կարացի քնի, ոչ միայն ինքը, այլ իր կնիկն ու երեխեքն է հետը, ու ինչքան լավ են իրանք քնել, երբ որ իրանք ասել են, որ Քոչարյանը ճաղերի հետևում է, Մամավելի ճաղերի հետևում է, հեսա Սերան Օհանյանի սենց կանեն, Խաչատուրովին Օդեկաբեից հետ է կանչել, իրանք ինձ լավ են ընտանիքով սկսել քնել դրանից հետո, ու ես դրանից զզվում եմ, ես ձեզ ինձ զզվում եմ այդպես բաների համար, ձեր թավշա ուղեղների համար, որովհետև չի կարա, հասկանում եք, Թուրքիայում այդ ամբողջ խաժամուժը լինի, նախ նշանակում է, որ դուք իրապես ոչինչ չեք հասկանում անվտանգությունից, որովհետև Թուրքիայի պես երկիր, որ խաժամուժի է ենթարկվում, Ռուսաստանի պես երկիրն էլ, այդ նշանակում է, որ մեր վրով ինչ-որ մեկը շուտով վրա երթ է կատարելու, այսինքն այդ նացիոնալիստ, այդ գյուլենիստ է բանը որ կա, ինքը որպեսի հաստատվի ինչ-որ եսի մինչ, հո Նիկոլի խելքի չեն դնեն իրան ժողովրդին գյուլենս, ինձ մի 3-4 հատ ցած պատերազմ սահմանից շուտ կգնա կխփի մի հատ գյուղ ստեից կվերցնի մի հատ քաղաք, կասի հան տեսեք ձեզ հարստություն են բերել, այդ նույն սելջուկ թուրքերն են, հեսա ձեզ տարա արշավանքի ենթարկեցինք էս ինչ հարիվ ցեղին, ավարը վերցրեցի, ձեզ բաժանեցի, ես լավ լիդեր եմ, քվեարկեք իմ օգտին, վսյո, էսա. Թե չէ դրել եք Սորոս ինստիտուտ, բաց հիմնադրամ, աշխատություններ եք գրում, յանում են դդում Արոն կրթության համակարգ, պետք է փոխի այն մեկը, ես իմ ընդեղ 3-ից 6 տարեկան է տենց, ո՞վ է տենց բաներով զբաղվում, ո՞վ է տենց բաներով առհասարակ զբաղվում, ձեզ են զբաղացնում, ձեզ, գորտի, որ գցում են կացայի մեջ, այդ գոլ ջուրն է, հեսա սկսելու եռալ, ու ներկայացնում ա դա, որ ուզում եք այսքան մարդ, որ նստած ցեղասպանությունից եք խոսում, ես ցեղասպանությունն եմ ուսումնասիրել, սիրո թեզ եմ գրել, ինձ Բրյուսելում այդ թեզի համար ասես լավ ինչ որ սենց բան է էլի, պատվի են արժանացրել այս կոմեն կոմբան սենց էլի, այս նույն բանը մարդը հիմա կոտորած անում սաղ աշխարհի աչքի առաջ, նույն բանն է եղել, այն որ ասում եք այդ բայց հայերը ոնց թողեցին, այդ դուք հիմա ձեր աչքի առաջ կատարվում ա, ու նույնիսկ հիմա ձեր աչքի առաջ կատարված դուք չեք կարողանում ընկալեք, մի կողմից կոտորած է անում, մյուս կողմից իր պաշտպանության նախարարը հանդիպում է ՆԱՏՕ-ի ղեկավարի հետ, չնայած ՆԱՏՕ-ն համարում է իրենց ներխուժումը ոչ լեգիտիմ, Եվրոմիությունը համարում է ոչ լեգիտիմ, ինքը հանդիպում է, ասում է, ես վստահեցնում եմ, որ ես այնտեղ կոտորած չեմ անում, ես այնտեղ դեմոկրատական նկարտումներից, ինքնաբուխ այսպես նկարտումներից ելնելով եմ գտնվում, ես ուզում եմ այնտեղ շենքեր կառուցեմ, այս փախստականները ինձ վրա դարդու ցավեն, այս փախստականները գնան այնտեղ ապրեն, ես ասում եմ, չհասկացա, ուզում եմ փախստականերին հետ բերեի, ամերիկացիներն են քեզ խանգարում, որ միասին ամբողջ այդ տարածքն եք վերահսկում, ինչի՞ քեզ պետք միայնակ վերահսկողություն անել, այսինքն բանը բանից անցել է, ինքը ներկայացնում է որպես մարդասիրական, այսինքն իրանք մեզ կոտորելուց, այն որ իրանք ասել են մենք հայերին այսենց սիրուն, այսենց գրկելով վերցնում ենք, տեղափոխենք մի քիչ ավելի ապահով տեղ, ինչեւ որ պատերազմը անցնի, բան արա այդտեղ սիրուն ընդեղից վերցնելու ենք, այսենց բերենք դնենք, էլի ասենք, ահա, եկեք ապրեք ձեր 5000-ամյա, ձեր տերության մեջ, ձեր տներում, ձեր հողերի վրա, այդպես ցրել է վրեքներից, ու որ հիմա ասենք ցույց անեն կամ ինչ որտեղ ինչ որ մեկ ինչ որ մի բան գրի կամ դատապարտի, դրանից այդ մարդկանց ճակատագիրը փոխվում է, չէ, ասեմ ի՞նչն է փոխվում, քարտեզն է փոխվում, Թուրքիան է մեծանում ու թուրքը ապրում ընդեղ, թուրքական մտածելակերպի, թուրքասին սունիտական մտածելակերպի, որ այսօր դուք պետք է ասադի չգիտեմ ինչերից կախվեք, որտեվ ասադն է, որ պետք է ասադը ռուսը եւ պարսիկն է, որ չպետք է թողնի, որ Թուրքիան այնքան ընդարձակվի, որ դաժե միջև Լիբանան մտնի, այդ մենակ ռուսը կարա անի, ու հավատացեք ինքը ձեռքերը ցալած չի նստում, հիմա մի բան էստեղ բացատրեմ միջանկյալ, ու էլի անդրադառնամ փախստականների խնդրին, այդ որ ասում եք ինչի չեն ազատում քուրդերին այս կոմենկոմ, այսօր Բաշար Ասադն է շատ հետաքրքիր բան ասել, նախ շաբաթվա սկզբում, արդեն երբ որ ամերիկացիները գցել են քրդերին, նոր այդ ժամանակ ա եղել քրդերի լիդերները ասել են, հայտարել են, որ իրենք նպատակ ունեն խոսելու ռուսների, իրանցիների եւ Ասադի հետ, որպեսզի կարողանան միասին արճակատման գնալ ընդդեմ թուրքերի, այս երեքնին իրան չեն ընդունել, որովհետև իրանք արդեն քանի տարի է ասում են, եկեք միացեք, դուք մեր դեմ եք աշխատում, դուք մեր զինվորն, նավոճիկություն էին անում թուրքերի համար, նավոճիկություն էին անում, ասում են, ստեղ այսքան ցած ռուսական եսիմ ինչ ունենք, հետախուզական տվյալը տալիս են, իգիլը գալի խփում է, Բաշար Ասադը ասեց,
ես իրանց հետ չեմ ուզում համագործակցել, բոլոր ճանապարհները փակեն, քանի որ իրենք ամբողջ ընթացքում համագործակցել են ամերիկյան իշխանության հետ, եւ ես ոչ մի երաշխիք չունեմ, որ եթե ես հիմա իրենց հետ համագործակցեմ, մի քիչ այսպես լենացնեմ իրանց տեղը կոպիտ ասած, այ այդ նույն ին բացած դռնից այդ նույն ամերիկացին չի մտնի ու նույն ձևով չի սկսի իմ դեմ էլի նույն արշավը կազմակերպել։ Ես այսօր պատերազմ վերջացնելու խնդիր ունեմ։ Սա ստրատեգիական որոշում է։ Всё։ Ու ոչ մեկ չի ողբում իրանց համար։ Որտեւ իրանք սպանել են, իրանք կոնկրետ սպանել են։ Ու մարդու իրավունք եսիմինչ չկա։ Այսօր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 15 անդամները լիքը խոսացել են ու ոչ մի բան չեն որոշել։ Ընդհանուր դիրքորոշում չկա։ Սա տանում է արդեն պատերազմի։ Շատ մեծ պատերազմի։ Եսը վախացնելու համար չեմ ասում։ Հիմա փախստականների եւ Եվրոմիության այս հետաքրքիր խաղի համար։ Եվրոմիությունը իրանց ասում է, իբր թե դուրս եկեք այդտեղից, իբր թե մտածելով, որ ինքը իր մարդու իրավունք ու չգիտեմ ինչ, այսինքն այդ նույն ամբաղ-զամբաղ ձեւով որ Սիրիայի պատերազմի մեջ մտել են, ինքը չէ՞ մտածել այդ փախստականների մասին։ Հետո այս փախստականները եկան նոր սկսեց մտածելու։ 6 միլիարդ Եվրոյա տրամադրել Թուրքիային, որպեսզի այդ 3.5 միլիոն փախստականներին տեր կանգնի։ Ու իրան թվում էր, որ Թուրքիայի լոզերը այդ փողի վրա թափելու է, կամ Թուրքիան դրանով ցանց ցանձվելու է, ու ասի, «Օ, օքեյ, քանի որ փող եք տվել, դե ինչ պետք ունեմ, ես գնամ ռազմական գործողությունների մեջ մտնեմ ու դարդանեմ, թե այս փախստականները որտեղ են ապրելու»։ Ինքը չէ։ Հիմա այն որ Յունկերը երեկ իրա էշալով ասաց դու կտեղից պետքա դուրս գաք, ինքը ասաց եթե Եվրոմիությունը, Էրդողանն ասաց, եթե Եվրոմիությունը մեր հարցակումը հայտարարի որպես օկուպացիա, մենք բոլոր փախստականներին բաց ենք թողելու Եվրոմիություն։ Սաղին ուղարկելու ենք Եվրոպա։ Կամ թողում եք ես դեմ ակրեմ իրան գնան ընդե ապրեն, կամ ուղարկում եմ ձեր մոտ։ Որտեւ ասում եմ ես եմ ստեղ ձեր, ինչ ասեմ, սևագործ բանվորը, ձեր աման լվացողը, ձեր կուխնյայի աման լվացողը, փող արուն լվացողը ես եմ։ Տրադիցիոն էտա թուրք ցեղի սորտի գործը դա է։ Եվրոպացու սպիտակ մարդու կեղտի մաքրելը։ Իրանց տուալետն է, իրանց գործողությունների ամբողջ արտակնոցն է։ Ամբողջ ես կեղտ ասում ես ձեր համար մաքրեմ, ես ձեր համար իգիլի ճամբարներ ստեղծեմ։ Not all of them are Turks. Petros jan, I've been to Tripoli, I've seen them. Not all of them are Turks, they're Arabs, they're Sunni Arabs, but they're radicalized Sunnis. Այստեղ խոսքը գնում է Muslim Brotherhood, Grey Wolves, Jabhat al-Nusra, all of them having the same Sunni ideology. Essentially Turkey being the richer one, Turkey providing with camp training, with uniforms, with food, with drugs, anything they need for their fights, and this is why Turkey can lead them. Իրանք չեն, իրանց արյան կանչի չի այստեղ աշխատում, Պետրոս ջան, այս արյան կանչի չի, այս կրոնի հարց, այս կրոնի գաղափարախոսության, այնտեղ հիմնականում արաբներ են, ծագումով թուրք չեն իրանք։ Ուրեմն այս փախստականների, այս բադմինտոնը, որ ուզում է Թուրքիան խաղա, այ հենց դրանով էլ կապված է Եվրոմիության ձեռքերը, ու Եվրոմիության ոչ թե մի քանի եվրոպական երկրներ են ինչ որ հայտարություն արել, երեկվա խնդրում, որովհետև այսօր նայում եմ այդ փորձագետներին, ասում ենք որոշ եվրոպական երկրներ հայտարեցին, որոշ չէ, բոլոր 28 անդամ երկրները միասին երեք ասել են խստորեն դատապարտում ենք Թուրքիայի բանը մտնելը այդ տարածքներ։ Всё։ Ուրիշ ոչի բան չեն ասում, ասում են մենք գտնում ենք, որ նման ձևով Թուրքիան չի կարողանալու հասնի, ինչ են ասում, կառուցողական երկարաժամկետ բլա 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 բլու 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 նման լուսման տարածաշրջանի այս ապուշությունները, որ ասում են, it's not really տեսչի 28 անդամ երկիր, բայց Եվրոմիությունը ոչի բան չի կարա լուծի, բայց այդ երկրներից որոշները, ովքեր գտնվում են ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում, իրանք այսօր չեն համաձայնվել, իրանք չեն համաձայնվել Ռուսաստանի եւ Չինաստանի հետ։ Դրա համար սկզբից ասում եմ, որ սա շատ ավելի մեծ պատերազմի նախաշեմ է։ Սա շատ ավելի մեծ պատերազմի նախաբեմ է։ Հարցը ոչ Սիրիան է, ոչ Լիբանանն է, ոչ Իրաքն է, ոչ էլ Եմենն է։ Հարցը Իրանն է։ Եվ եթե այդ հարցը լուծվի, ապա այդ Իրանի դեմ մղված պատերազմն է թութուտու, եթե հաղթվի, չեմ ուզում։ Բայց դա էլ մեծ պատերազմը չէ, մեծ պատերազմը Ռուսաստան ու Չինաստանն են։ Դուք մի վարկյան անգամ մի վարանեք մտածելու, որ դուք գործ ունեք
կայսրության հետ, որը նացիստական ախորժակներից ոչ մի բանից ինքը չի հրաժարվում, տարածքային առումով, ռեսուրսային առումով։ Իրանի հետ անգլիական թագի պատմությունը 300 տարանոց պատմությունը, մինիմում 300 տարանոց պատմությունը։ Իրանք դարը 1 անգամ, առնվազն 1 անգամ, իսկ անցյալ դարում 2 անգամ, այս Իրանի հողի վրա այսպես ցնդված են։ Ու ի տարբերություն Հիտլերի, որը արևելյան Եվրոպայից մտավ, հետո որ կարողանա չեր Ստալինգրադ դուրս գա Իրանի ռեսուրսներին ու Թուրքիայի կարիդորներից օգտվի, որ շարունակի դեպի Ասիա, չէ՞։ Իրանք հիմա հակառակ ձևով են մոտենում։ Իրանք հիմա մոտենում են չերես Իրան, իրանց պետք է այդ ռեսուրսները, որ անդեղից նոր վերև բարձրանան։ Այսինքն Ռուսաստանը, Իրանը եւ Չինաստանը դեբիլ չեն, չէ՞, որ ԵԱՏՄ են հավաքում։ Իրանք որոշում են արտարժույթային գործարքների բանկային այլ համակարգ, իրենք մշակում են տնտեսական համագործակցության այլ համակարգ, իրենք սկսում են զորավարժությունների ավելի լայնածավալ մեծ այսպես սցենարներ, գնալով այդ երկրների թիվը շատանում անդեղ։ Բայց ինչի համար են անում։ Եթե ինչ-որ մեկը գար իրանց այդ մարդավարի համագործակցել, իրանք ոչ էին ասելու, կոդրված ընկած են 90-ականներին, մեզ տված մեր այդ նորմալ մարդավարի սկսելու են համագործակցել, բայց չէ, չէ։ Երկրորդ համաշխարհայինից հետո, այդքան արյուն թափվելուց հետո, եթե չեն համագործակցել, 60 միլիոն մարդ է մահացել երկրագնդի երես, այսպես մի պատերազմում 5 տարվա մեջ քանի միլիոն մարդ է մահացել, եթե իրանք դրանից հետո սառը պատերազմ են սկսում, եթե իրանք դրանից հետո ատոմային ռումբ են գցում, ձեզ թվում է սառը պատերազմի ավարտից հետո այս ամեն ինչը, որ մեր սերնդների հետ է կատարվում, իրանք ինչ-որ լայեղ են անելու, մտածեն, թե կարող է մի քիչ ստեղ դեմոկրատիան պակաս բերեցին կամ եսի, ի՞նչ դուք դեմոկրատիա տեսնում եք ինչ-որ միտեղ։ Իրանց երկրում անգամ չկա, որտեղ ամբողջ ինֆորմացիոն դաշտը պետք է վերահսկվի, որպեսզի այս կայսերական բոլոր նպատակները իրականացվեն։ Իսրայելին շատ հարկավոր է, ու ես ասում եմ, երեք սկսելա Թուրքիան, այսօր շարունակելա Սաուդական Արաբիան իրանական տանկերի վրա հարձակվելով, վաղը մենք Իսրայելից նորություններ ենք ունենալու։ Ու մենակ Պաղեստինի հարցով չէ։ Եթե տեսնեք Լիբանանը խառնված, ուրեմն էդ է։ Ու ես ինչպես որ ներկայացրել էի այդ գիծը, ես էլ ուրեմն ես ճիշտ այսպիսի վերլուծություն եմ արել, որովհետև այսօր արդեն Իրանի զինուժի, իրանական զինուժի գենշտաբի հրամանատարի հայտարարությունն է, որ այս մեր պրոքսիներով սարքած այս սահմանը մենք ամեն ինչ անելու ենք, որ ինքը ավելի հեռանա Իրանի բուն սահմաններից։ Այսինքն այնտեղ է պատերազմը գնում։ Ու այս սցենարը ըստ որի որոշ այսպես պատուհաններ օգտագործելով Թուրքիային թույլատրվում է, որ ինքը մտնի ինչ-որ մի հատված այստեղից փոքի, թույլատրվում է Իսրայելին, որ ինքը մտնի ինչ-որ հատված փոքի, թույլատրվում է Սաուդական Արաբիային, որ ինքը մտնի Եմենից ինչ-որ մի կտոր փոքի, այդ նույն ձևի թույլատրվելու է Թուրքիային եւ Ադրբեջանի, որտեղ իրանք են Իսրայելի եւ ԱՄՆ-ի օրթաղները, որ իրանք մտնեն Հայաստանից այդպես մի թիկյա փոքեն։ Ու այդ պայմաններում, երբ որ տեսնում եմ այդ ձեր ինտրիգները, այդ պուճուր Արցախի ներսի ինտրիգները, այդ պուճուր Երևանի մեջի ինտրիգները, ես հասկանում եմ, թե ինչի մենք ուտ դար չենք ունեցել պետություն։ Ես հասկանում եմ։ Հասկանում եմ այնքանով, որքանով ես չեմ մեղադրելու ոչ բյուզանդական անգութուիներին, ոչ պարսիկներին, ոչ թուրքերին։ Դուք խելքներդ գլուխներդ հավաքեք, ձեր տղամարդկային, չգիտեմ, այնտեղ փուքս էգոները մի քիչ իջացրեք, մի քիչ համեստացեք, չգիտեմ, այնտեղ մի երկու ամիս մի հատ աղոթավարից դուս մի եկեք, որ տենց համեստության բանիշնի ձեր վրա, որ կարողանաք մեկդ մյուսիդ ընդունեք, միավորվեք։ Հասկացեք, որ ամեն սորսական աղանդ, ամեն մի ապուշ կարողանա խցկվի ու սեփ խրի։ Իրանք ձեր բաժանվածությունը օգտագործելով են խցկվելու այս ամեն ինչը կատարում։ Ու ինձ մաքսիմալ դուր չեն գալիս այն հոգեհուզիչ այն ճառերը, որ տիպը Արցախի էլիտան միավորված չի, իրանք sense ինչի՞ էս մեկը չխոսած, ինչի՞ են մեկը չգիտեմ ինչ, էս կոմ այն կոմ։ Եա, մի հատ իրանց երեխեքի օժիտն է հանեք, բրեք, թող թուրքը կարտա տեսնի։ Մի քիչ մտածեք էլի խոսալուց առաջ։ Հա, մենք մեր ներսում այդ բազարները գիտենք, ինչի է գրում այդ բաները։ Ու մեկ էլ էս Նիկոլի եսիմ ինչի էս հայտարարության վրա խեքը տենց տակացել, տենց եսիմ ինչ եղա։ Դրա լավը ո՞րն է։ Կուսակցությունը, որի հոգաբարձությունների խորտում նստած է մի հատ տիկին, որը 15 տարիա քարոշցություն է անում։
չգիտես ինչի ԼԳԲՏ-ի հարցը ուզում լուծի, կանանց դմբռնության հարց կամ ֆեմինիզմի, բայց ստեղից է բերում, ընդեղից է բերում, որ խորանում ես, ինքը գալիս է Արցախի հիմնախնդրից է խոսում։ Այսինքն որ մեր հասարակությունը այսպեսին է, որտեղ մենք ռազմատենչ չենք։ Բալիկ ջան, այնտեղ Գերմանական հետաքրքիր մի հատ ինստիտուտ հսկայական հետազոտություններ է արել ու ապացուցել է, որ այս աշխարհ հասարակությունը, այս բաբշի, այս մարդկությունը ընդհանուր, դաժե 11 տարի խաղաղ տարի չի ապրել, այս երկրագունդը չի եղել խաղաղության մեջ։ Այսինքն պատերազմը այդ ոնց ասեմ, մարդկային բնույթի մեջ է, այսինքն դու տենց մի էլի, ես գիտեմ, որ դու աթեիստ ես, իսկ քո լեզվով խոսամ, դու Դարվինին մի տենց հանիտես դորդու բեշա, ես գիտեմ, դու մազը դրոզվի ես ներկե, քեզ թվում է դրանից ուղիղ բջիջները շատացել են, բայց դու չես կարա Դարվինիզմին դեմ գնաս, որովհետև արևմուտքի ամբողջ այս կայսերական նկարտումները կատարվում են Դարվինիզմի ուսմունքի հիման վրա։ Ուժեղը ուտումա թույլին, ոչ մի բան չի փոխվել։ Ես հիմա կարող ասես մի հատ եկա ասես բիրիկնոց Ռուսաստան եմ կամ Ամերիկա եմ, հենց ասեմ, վսյո, ես որոշել եմ սրանց հետո խաղաղություն առնելու աշխարհում։ Ու պրիչով Ռուսաստանը այդ բանը արեց։ ԽՍՀՄ-ը այսպես եկա բաբաթին այս պետությունը։ Երկու անգամ արեմ, մի անգամ ցարն արեմ, մի անգամ էլ ես, ասում ախպեր հերիքա, եկեք խաղաղ ապրանք, վսյո։ Ինչ եղավ։ Մտա ռուսները մահացան։ Ռուս ազգը պետք է վերանար։ Տրոցկիով, Լենինով, եսի մինչով այդպես տաշի տուշի 90-ականներին ձեր ալկոհոլներով, ձեր ապուշ դայեղած ֆիլմերով, ձեր ապուշ կուլտուրայով են, որ Ամերիկայի դեսպանատունը մշակույթակոչում ուզում է Հայաստանին բերի ներկայացնել։ Տեսել ենք մենք 90-ականները, տեսել ենք, ապրել եք, չէ՞։ Գիտեմ, որ Լարան 90-ականները չգիտի ինչ բանը։ Լարա ջան, մեր 90-ականների դեմը ձեր Լիբանանի քաղաքացիական պատերազմը Դիսնեյլենդա ցավը տանը։ Ռուսաստանի 90-ականները վաբշե տրիլեր են։ Չի գործում այդ անդեր խաղաղությունը։ Ու ասում է, այ այս տոտան, Նիկոլի կուսակցության հոգաբարձուների խորհրդի անդամ տոտան, հայ ազգ ջան, որ ասում եք փողոց ենք փակել, որ ոչ թե Լարան գա իշխանության, բայց Լարան ընդ կանգնած էր։ Հա? Ասում է, որ հայ տղամարդը ասում է, այս միլիտարիզմը, պատրիարքալ մտածելակերպը պահպանողական պատճառը դառնում, որ մենք այսպես բանը խաղաղության չենք կարողանում հասնել։ Տիպը սա աշխարհը հասել է խաղաղության, մենք ենք մնացել չար չարամետ թշնամի հայերը, հա, որը տենց գնում ենք բանի, էլ տենց իր այն ադրբեջանցիները, ում հետ Լևոն Բարսեղյանի տղեն, Լարան, Ասուլը, Վայիկը Գրիգորյան ուզում են հաց ուտեն, պանիր ուտեն, մենք չենք թողում, որ դա կատարվի։ Այս ի տիպը մեր պատճառով է, որ իրանք չեն կարողանում, հասկանում ենք, խաղաղության հասնել, ՀԿ-ն է մեղավոր, որ իրանք խաղաղության չեն կարող հասնել։ Լարա ջան, դե մի հատ հլը տենամ այս քո այս ԼԳԲՏ խմբերը, որ բացել էիք, ընդ ինչ է, ինչ է, այն սկյուռիկը, այս գրող ու սևցավ, այն կոմեդիան, որ իանը թե այդ, որ ձեր հետև ուզում են մտնեն, Facebook-յան էջեր են բացել, իմ նման խոսող մարդկանց վրա, անդեղ Արփինեի վրա, Շուշանի վրա, Բալասանյանի վրա, հա, ինչ որը տենց ապուշ, ինչ որ տենց բաներ եք, մեմեր եք սարքումը տենց գրում, դե մի հատ իրանց ասա, թող Նիկոլի վրա մեմ սարքեն, որ ինքը նժդե է պաշտպանել։ Հասկանում ես, նշդեհի ինչ պահպանողական, միլիտարիստ և պատրիարքալ կերպարը։ Տեսել եք, չէ, այդ իմ լայվը, լայվս տեսել եք, որտեղ բացատրում եմ իր կատարած գործողության աղանդավորական բնույթը, թե ոնց են մարդու ուղեղ լվանում, այն որ քո ինքնապաշտպանության բնազդը անջատում է, ոնց որ աղանդավորի մոտ, ու ասում է, դու գնա, մերի, ոչինչ, թող քեզ քո թշնամի սպանի, բայց կարևորը դու խաղաղության միսիա իրականացրեցի, ասենք Եհովայի վկաների գաղափարախոսությունից, ինչով է դա տարբերվում։ Օ, Լարայի հետևը գիտես ինչքան մտնող կա, Համլետ ջան, բա Սորոսի փողը կատակ բանը, մենակ Սորոսինը չէ, մենակ Սորոսինը չէ, անգլիական արտգործնախարարության, շվեդական արտգործնախարարության, նորվեգական արտգործնախարարության, ԱՄՆ արտգործնախարարության կոչվում են զարգացման ծրագրեր, այդ մեր ի՞նչն են զարգացնում, սեռական օրգանները։ Բայ Իզաբել Աբգարյան, այդ էջերը, որ իրանք այդպես աշխատացնում են, ուզում եմ այ այդ էջերում, ձեր ԿՊ-յական այդպես նավոճիկություն անող հարիֆ էջերում, Հավայի անտեր, Ուկրաինայից, ուկրոնացիքներից ինչ-որ էշություններ եք սովորել, դուս եք տալի, ես ձեզից ոմանց գիտեմ, ժամանակին ղայդիկ մարդիկ էիք, բայց հիմա չկաք դուք։ Այսենց հիմա, այսենց որ քո, այսենց այս շեֆը, որ սենց խոսացել է, նժդե է պաշտպանել, այդ դրեք հիմա կլնգեք, կարիկատուրա սարքեք, դրեք միանից Նիկոլը, միանից դրեք Նժդեհին, ու այտենց սիրուն մի հատ այդպես ԼԳԲՏ նկար սարքեք։ Այդ ո՞նց եք ուրիշների վրա սարքում։ Մենք թույլերն ենք, մեր վրա կարելի է,
Շուշան նա թույլը, թե Բալասանյան նա թույլը։ Ու որ այ այն ահաբեկիչները, ում հետ այս այս կերպարը յանը նժդեից խոսացող, որ հանդիպելը, դրանցից ասում եմ 26 պաշկա այդ միտքյա տարածքում, հա, 420 կիլոմետր երկայնքա, 30 կիլոմետր խորունկություն, քրդեր 26 հատ այ դրանից կա։ Սեֆիլիս չուգասզ ու խզմալ, չուգասզ նշանակում է քաջությունից զուրկ, խզմալ նշանակում է մեծահարուստ, այսպես սուլթանի հարեմ գնացած թուրք իշխանուհու պարապ վախտվա խաղալիք տղամարդ, այն որ սուլթանը ժամանակ չունի իրան տենալու, որ ինքը զանձրուցից չմեռնիմ, քանի որ ինքը վերին կլասի ինչ որ տենց բանա, մի հատ մալա բերում հետը, կոչվում է խզմալ, օժիտացու մալա, տենց է կոչվում, ու ձեր սեֆիլը, դրանից չկա, սաղ միդլիս թափած են, այ այդ սաղ էակները, ու իրանց հովանավորող են լիբանանահայերը, որոնք ֆինանսավորել են, փող են տվել, որ լիբանանահայ երիտասարդության մեջ, ոմանց մեջ ձեր թավիշը բուն դնի, այդ նույն մարդիկ, ով Սիրիայի պատերազմի ժամանակ Սիրիահայ երիտասարդության մեջ քարոշցություն են անում, ցի պարաբակ ընկարունը լավ բան է, այդ ընդդեղի սորոսիտներն են, իսրայելական թուրքական ագենտուրանը, դուք գնացեք Բաշարին հանեք ընդդեղից, որտեղ հենա դեմոկրատիա է գալիս, ու այդ կերպարները ֆինանսավորում են իմ երկրում այս էակներին, որոնք հանդիպում են Նիկոլի հետ, Նիկոլի հետ հանդիպում է Լարան, Նիկոլի հետ հանդիպում է Լարիսը, Նիկոլի հետ հանդիպում է Հաբեկիչը, Նիկոլի ձեռից բանտա մտնում Արցախ ազատագրած գեներալ նախագա, արժե զրկվում է Նիկոլի կողմից Արցախ ազատագրած գեներալից հետ նախարարներ, հա, Նիկոլը չի հանդիպում ինպես փորձագետների հետ, չի հանդիպում, մենք չկանք ընդեղ, մենք սպյուրքի հարցերում չկանք, մենք արտաքին գործերի հարցերում չկանք, մենք չկանք, մեզ սաղիս համարում են մեռած, ու չկան Սիրիահայ կամ Լիբանանահայ վերաբնակեցման ծրագրեր դեպի Արցախ, այլ կա Աննա Հակոբյանի ֆոնդ, որը պետք է Արցախի օմբուդսմանի օֆիսից մտնի World Vision-ի հետ համագործակցությամբ, իսկ Հայաստան պետք է մտնի Կարմիր Խաչի հետ համագործակցությամբ, ձեզ պետք են այդ օտար կազմակերպությունները, 83% շրջափակված սահմանով երկու կողմից պատերազմով այսենց ուրեմն սպառնացվող երկրում, պետք է ձեզ դրսի շպիոնները գան լցվեն Հայաստան, ու այսօր սենց միած Սիրատոչոր on top of all of this, էլի այսօրվա սենց կերասնա տորթի վերևի, կարդում են իբր միած Իսրայելի միած եսին, որ գեղաքաղաքում միած բան են դնելու, ինչ-որ հայկական ցեղասպանության ինչ-որ հուշակար պտի դնեն, ունդեղ տակը թավիշ է լացում սենց, էլի ես ծիծաղից մեռել եմ, իրանք խաբար չեն, իրանց լիբանանահայ ու իրանց իրանահայ համայնքները ու իրանց Սիրիայի համայնքը, ինչ վիճակի մեջ է այդ Իսրայելի երեսից, որ եթե Իսրայելը հայ հարգողներ, ինքը հայ ցեղասպանությունը չէ շարունակի, ավելին ասեմ, իրա նախանախա պապերը 15 թվին չէին մասնակցի այդ ցեղասպանությանը, չէին ֆինանսավորի այդ ցեղասպանությունը, ու դուք ոչ մեկ չի գրում, то есть իմոն գրում են, բայց այդ թավիշը չի գրում, կներեք էլի, դուք այդ ցեղասպանությունը երբ եք ճանաչելու, ու ես ավելին ասեմ, եթե ճանաչենք, ասեմ կներեք էլ, եթե ճանաչել եք, մեզ դրանից ինչ ասենք, դու Թուրքիայի հետ համաձայնության մեջ ես, Ադրբեջանի հետ համաձայնության մեջ ես, դու իրանց բոլորիս պարազինություն ես տալիս, այս կոմենքով թարգի, դու իմ Արցախի հիմնախնդրի լուծման հարցում քո ամբողջ լոբիստական շարժումը 98 թվականից այս կողմ եղել է, որ Արցախի հողերի հարցը պետք է լուծվի ըստ ադրբեջանական ժողովրդի ցանկության, ամենտեղ գրվել է, այդ հոտ չեմ դնելու ձեր դեմ, մի քիչ սերիալ մի նայեք, Google նայեք, ռուսերը կա այդ ամեն ինչը, 98 թվականից սկսած հստակ արշավանքը, այ այս վիճակում, այս սաղ իրար վրա խառնած վիճակում, պետք է լինի այդ պետություն կենտրոնը, պետք է լինի այդ պետություն կենտրոնը իր ինստիտուցիոնալ, իր կազմակերպչական բոլոր այս կառույցներով, որը ասենք միանգամից ասում է, տեսեք, սունիները Լիբանանում շիաների հետ են հակնելու, մենք ընդեղ հայ համայնք ունենք, եկեք տեսնենք, մենք ընդեղ մշակութային ժառանգություն, այս ունենք, այն ունենք, դիվանագիտական, ռազմավարական ինչ ճանապարներով մենք կարող ենք ապահովել մեր հայրենակիցների անվտանգությունը, իրենցից քանի հոգին են ուզում գան, մի ասեք, որ սա ասենց միանգամից վերց կթռնեն գան, ինչ պայմաններում են գալու ապրեն, ու չլնեմ չիմանամ, այ եթե ինչ-որ ժուրնալիստներ կա բանկային, որ մեկին բլոկ եմ գցել դրա համար, այն որ գրում եմ,
տեսնում եք, սփյուռքահայերին գրանտներ են տալիս, սփյուռքահայ ստարտափները, բանը, այնտեղ հեսա ինձ կասեն Ռուբեն Վարդանյանի մարդն ալի, Ռուբեն Վարդանյանը շատ հետաքրքիր ծրագիր է սկսել, որտեղ սփյուռքում բնակվողները ինչ որ հետաքրքիր ստարտափ idea երբ որ ներկայացնում են, ինքը ֆինանսավորում է տալի, բայց ինքը գիտեք ինչքան ֆինանսավորում է տվել նաև Հայաստանի ներսում, ես չեմ տեսել որ սփյուռքում մեկը լացի, ասի ինչի Ռուբեն Վարդանյանը իր փողը տալիս Հայաստանի ներսում եսի մինչերին էլի, իսկ դրսիններին չի տալիս, այդ բաները թարգեք Բապետությունը, բապետությունը պետք է ունենա այդ միջոցը, ստանա այդ ռեսուրսը, ճիշտ ռեսուրսը։ Դուք էլ սաղ թավիշով նստում բնգստում եք ինչա Հնդկաստանից, ոչ լոդ եսի միջ կներեք, ոչ բոլոր հնդիկներն են տենց, բայց իրապես են ամենայժան աշխատուժ են, որ առանց ցենց մեդաս մոտը առանց ոչ մի բանի հելնում գալի լցվում է երկիր։ Դրանց վրա տիպը դուք էլ ռասիստական եսի միջեր չունեք, բայց հանկարծ Լիբանանը հայ, Սիրիա հայ եկավ, վատանալու եք։ Տելի աղբար եք ասելու, եսի ինչ եք ասելու։ Բա պետությունը ո՞նց է պետություն դառնում։ Բա Տիգրան Մեծը ձեր նմանների խորհրդական ունենալ կարող է ծովից ծով Հայաստան սարքեր։ Չերը սարքելու։ Այն մեկը կասեր, ես սրա հարսին չեմ սիրում, ես սրա փեսին չեմ սիրում։ Այս սրա եսի ինչը սենց է, այս մեկը ռուսի հետ ամուսնացած, այս մեկը չգիտեմ ինչ է, ես իխ սրանց պատիզը տեսել ես իսկականից։ Ու վսյո։ Ու всё, այլ չէ, ծովից ծով չեր լինի, այդ մի անգամ եղել է, կստացի, ուսողը տեսել է, վաո, կարելի ասենց, եթե ճիշտ մտածես, ստացվում է։ Ու համը բերաններս է մնացել, ես մտքի մեջ ենթագիտակցականի մեջ մնացել է։ Մինչև հիմա սաղը տենց սիրում ես մեծ-մեծ բրթոցին, բանը Տիգրան Մեծի թվիցը տենց մնացել է, շատ վատ է այդ, որտեվ դեղը ճիշտ է եղել, բայց side effect-ը սխալ է եղել, էլի, այսինքն ես լոպազ-լոպազ խոսալու, ոչ մի բան չանել է։ Հենց հիմա Եթե ինքը այդ նժդեից բան հասկանում է, եթե ինքը բան է հասկանում նժդեից, ինքը Արցախին չպտի կպնի, ինքը ոչ մի վենդետաների հետևից չպտի ընկնի, այս իր սաղ լաց իրակները, որ բնգստում են Բալասանյանի դեմ, իրանց սաղ պտի հետ քաշի, իրանց պտի ռադանի վարչակազմից առհասարակ։ Ու ընդհանրապես նման հայտարություն անելուց հետո ինքը իր ոչ մի իզմ չունեցող ԿՊ-ից պետքա դուրս գա, մի քանի հատ փողոց անցնի, գնա մտնի ՀՀԿ, ու ՀՀԿ-ում գրանցեն որպես ՀՀԿ-ի կուսակցության անդամ։ Ո՞տեւ իր ասացը, իր կուսակցության ֆինանսավորողներին, այն կենտրոնը, որը կառավարում է իր Չերեզլարա, ոբշեմ այս վիճակները Չերեզլարի Սեսյանեյան, ինքը նժդեի, հակը նժդեհա։ Տոյս եթե ԿՊ-ն դեռ ինքն իրան հարգող կուսակցությունը լներ, բան ասած էլի, այն որ իրան չեն սիրում, չէ՞, այնպես ավանդական կուսակցություններ դաշնակցականներին անդնում, հանրապետականներին անդնում, բան, բայց եթե ասենք ԿՊ-ն իսկապես կայացած կուսակցությունը լներ, իմ ասած այնպես հետ գար Նիկոլը, բան, բերելու է այնպես մի հատ դիսցիպլինար ինչ-որ այնպես բանի, պատասխանատվության, իա, այս դու մեր կուսակցությունից մենք ազատական, լիբերալ, չգիտեմ, աննախադեպ, ինքնաբուխ, տնտեսական հեղափոխություն գրողու սերտով դու գնացել ես այնպես նժդեհ ստիտում, դու ով ես, դու քանի գլխանի ես, չես կարա, իրավունք չունես, ես կոմ են կոմ, այսենց առանց իզմ լրիվ սերիալային, այսենց դիշովի, այսենց միատ թատրոն է, դիշովի թատրոն, այսենց, ու պրիչոմ սլայդները իշքան ուզի, ոնց ուզի, այսենց կրկնում է, ուսախ մորանում են, թե բա լավի լավ ասեք, սրի շնա լավ, ձեր հալը դուր, այդ որ ասում եք լավի լավ ասեք, ձեր հիմիկվա վիճակ ձեզ դու գալիս, հա Այս իշխաղեր է։ I didn't get it with all honesty։ Կարող է դուք այդպես շատ բարդ ինչ-որ այդպես խաղերի մեջ եք, ես չեմ հասկանում, բան կներեք, էլ ես չունեմ այդ ձեր հնարավորությունները, բան, but it looks very cheap։ Այս լավ չի, որովհետև սա խոսքա, որի հետևում ոչ մի գործ չկա։ Իրա ասածի մեջը, ինչպես միշտ, բովանդակություն չկա, բովանդակությունը ստեղծվում է, որ դու գործ ես անում։ Ինքը Արցախի հարցում ոչ մի տեսլական ոչ մեկի չի ներկայացրել։ Ոչ մի բան։ Ու իրակինը ոչ Սիրիայի հայերով է զբաղված, ոչ Լիբանանի հայերով, ոչ մի բան։ Ինքը թռնում է Շվեյցարիա, Կարմիր Խաչի հետ ինչ-որ տենց համագործակցություն ստեղծելու։ Ինքը այնտեղ հրավիրված է ոչ թե որպես առաջին տիկին, այլ որպես ֆոնդի պատասխանատու։ Ու կաթողիկոսներն են հրավիրել, որովհետև այս տարի Կարմիր Խաչում Հայաստանի տարի է, շատ innocent Switzerland-ը։ Ես սիրում Շվեյցարիա, ես սիրում դեռ մասնակամ բան, sense խաղերը, кайֆերը, էլի վդրուկը, տենց իրանք Հայաստանի տարի են իրանք որոշել, բան, օքեյ, լավ, հասկանան։ Ինքնաբուխ աննախադեպ, օքեյ, I get it, exactly, հարց չկա։ Կաթողիկոսներն են հրավիրել, ու կաթողիկոսն ու անունը տարբեր բան ինքնաթիռներով են թռնելու, այդպես լոքշ երկիր ունենք,
երկու ինքնաթիռ տարբեր։ Ինչքան հասկացա, գուշակեք որ կողմը չի ուզեցա, որ կողմի հետ թռնի նույն սամայլոտում։ Այսինքն բաներ պետք է գնա, որպեսզի այնտեղ գործարարները իրան փոխտան, ինքը դենց երբ որս փյուրքա գալիս, պետք է հայրաֆոնդերին դու գնաս գումար տաս բան, ու այնքան էլ կլպելա կլպում, որ հետո համայնքին փող չի մնում, էլի տենց համայնքի հարցերը խնդիրները լուծելու բան։ Այսինքն վիճակը։ Ոլա։ Հուսամ ոչ մի բան չեմ մոռացել, սաղ բացատրեցի, սաղ ինչ կա չկա։ Հա, ոչ մի բան չեմ մոռացել։ Մենակ ասեմ, այս բանը երկու օրվա բախումների ընթացքում ըստ իրանական հետախուզության տվյալների թուրքերը սպանել են 340 քուրդզինյալ, քուրդերը սպանել են 262 թուրքզինյալ։ Հետաքրքրության համար։ Այսքանը։ Ես ձեզ մաղթում եմ լավ օր, չգիտեմ վաղը լայվ կանեմ թե չէ, մի քիչ ուրիշ խնդիրների մասին եմ ուզում խոսել, որովհետև ես իսկապես հոգնել եմ այս ներքաղաքական ինտրիգներից ու չգիտեմ ինչերից։ Ես ուզում եմ ավելի խոր թեմաներից խոսել, դրանք իմն են, դրանք իմ հարազատ թեմաներն են։ Ես ուզում եմ Կոստանդինոպոլիսի էսկատոլոգիայից խոսել, ես ուզում եմ Երուսաղեմի էսկատոլոգիայից խոսել, բայց գիտեմ, որ այդքան չեն հասկանալ, որովհետև այս երկու նշած թեմաները իրենք ուղղակիորեն կապված են այս բոլոր միջազգային գեոքաղաքական զարգացումների հետ, ես որ մի քիչ այդպես գաղափարական հենքից կտրվում եմ այս ընթացիկ գործողությունների պատճառով, մի քիչ բան եմ զգում, տհաճություն եմ դրանից ապրում։ Այսպես, ես ձեզ մաղթում եմ հրաշալի երեկո, մաղթում եմ միություն, միաբանություն, միասին, հուսամ և քաջ առողջություն, լավ եղանակով, լավ երեկո, հաջողություն, բաճիկներ։